ամեն այդ խաղին այդքան Տոմսկը վաճառվում են, սա իմիջիալյոց Պարոն Քերոբյան, նշեցիք, որ 1.24 միլիոն զբոսաշրջիկ են ունեցել, իսկ իհարկե զբոսաշրջության ոլորտը շատ կարևոր ոլորտ է եւ նախատեսվում է հաջորդ տարի զբոսաշրջիկների թիվը հասցնել, ինչպես նշեցիք, 2.5 միլիոնի։ Հա, միջև 2026-ը ներողություն։ Ուրեմն, ասենց օրինակ, մի այսպիսի օրինակ բերեմ, եթե ես իմ տուն հյուրեր եմ հրավիրում, ես գիտեմ, որ իմ սեղանի շուրջ կարող են օրինակ 20 մարդ նստել, ես հյուրեր շատ եմ սիրում, բայց գիտեմ, որ 20 մարդից ավել չեմ կարա տեղավորեմ, դրա համար չեմ կանչում 25-ին։ Արդյոք մենք ունենք մի հետազոտություն, թե մինչև 2026 թիվը մենք կարողանալու ենք, ի սկզբանե հարցնարանում չէ, թե ինչքան մարդ կգա, մենք վերջերաշո կարող պետք է կարողանանք պատճառ սպասարկենք այդ մարդկանց, որ այդ մարդիկ գնան, հետնել մարդ վերեն, հետո նորից իրանք հետ գան։ Մենք հաշվարկ ունենք, այս 2.5 միլիոն մարդուն մենք կարալու ենք պատճառ տեղավորենք եւ սպասարկենք իրենց բոլոր ամեն ինչ, հա, բոլոր կմահաճուկները ի կատար ածենք, ունենք մենք այդպիսի հետազոտություն։ Շնորհակալություն, շատ լավ, շատ կարևոր հարց է։ Այո, ունենք հետազոտություն եւ չունենք հնարավորություն։ Հա, այս տարի պետք է նշել, որ հուլիս եւ օգոստոս ամիսներին, ըստ էության, այդ երկու ամիսներին մեր հյուրանոցային ամբողջ պարկը 100% զբաղված է եղել եւ նաեւ այլ երկրների զբոսաշրջային ընկերությունները մեզ ասել են, որ բազմաթիվ զբոսաշրջիկների մերժել են Հայաստան այցելության վաճառը կամ Հայաստան տոմսեր վաճառը, որտեղ չեն կարողացել տեղավորել իրենց։ Դա առաջերթին վերաբերվում է Երևան և Գյումրի քաղաքներին, այդ երկու քաղաքներում մենք ունենք խիստ հյուրանոցային համարների խիստ դիֆիցիտ պիկ ամիսներին։ Այս Հայաստանի գլխավոր խնդիրը զբոսաշրջային խնդիրներից մեկը կարևորը նաև նրան, որ մենք ունենք բավականին ընդգծված սեզոնայնություն, այսինքն մեր մոտ ամառը դա, այսպես ասենք, ամենաթեժ ամիսներն են, իսկ բայց նաև ունենք ցածր սեզոնայնություն, դա ձմեռային ամիսներն են, սովորաբար այ մոտավորապես նոյեմբերից մինչև ապրիլ ցածր սեզոնային ամիսներն են, եւ այդ ամիսներին մենք ունենք շատ ցածր լցվածության մակարդակ։ Հիմա մենք այստեղ խնդիրը բաժանում ենք երկու մասի։ Առաջինը, ակնհայտորեն պետք է հյուրանոցային պարկը մեծանա, եւ այդտեղ մենք հիմա դիտարկում ենք տարբեր հնարավորություններ, թե ինչպես դա պետք է անենք։ Էլի ունենք ծրագիր, որը տարածքային կառավարման մեր գործընկերներն են վարում, դա բնակարանների վերանորոգման եւ այլ վարկերի սուբսիդավորման ծրագիրն է, որը նաեւ որպես հետին միտք, այսպես ենթադրում ենք, որ գյուղական համայնքների բազմաթիվ մարդիկ պետք է շագրգռված լինեն իրենց մեծ տները, եւ վարչապետն էլ դրա մասին կառավարության նիստի ժամանակ խոսել նաեւ, որ իրենց չափից ավելի մեծ տները վերանորոգեն, տրանսֆորմացնեն, ասենք, bed and breakfast տիպի փոքր հյուրանոցները, եւ կարողանան, ասենք, եւս զբաղվել փոքր բիզնեսով։ Բայց նաեւ մտածում ենք կառավարության գործընկերներին առաջարկել հյուրանոցների ստեղծմանը կամ զարգացմանը խթանող որևէ ծրագիր, որը թույլ պետք է տա, որպեսզի մենք ընդլայնենք մեր սեղանի շուրջը աթոռների քանակը, այսինքն կարողանանք ավելի շատ հյուրեր ընդունել։ Այդ առումով խնդիրը կա, մենք դա ընդունում ենք եւ այդ ուղղությամբ աշխատում ենք։ Շնորհակալ։ Խոսե պարոն Օրշանյան։ Պարոն Քերոբյան, մենք շատ ենք քննարկում ունեցել այս հարցում իրար հետ։ Տեսեք, մենք ասում ենք 1.5 միլիոն զբոսաշրջիկ ամբողջ տարվա ընթացքում, 13 թվականի վերլուծությունով մի զբոսաշրջիկ Հայաստան թողնում է մոտ $700 սահմաններում, հիմի բնականաբար է դարձել 1000 է դարձել, և ստացվում է, որ տարվա ընթացքում 1.5 միլիոն զբոսաշրջիկը Հայաստան է բերում իր հետ $1.5 միլիարդ դոլարի սահմաններում գումար, դրանից ուղագի անուղագի գոյացած հարգերը մոտ 150-ից 200 միլիոն են անում։ Այս պարագայում մենք իհարկե էլի շատ 5 անգամ աճ ունեցել մարքեթինգային գումարը, բայց
1%-ի չափ ենք մենք ներդրում անում պետության վճարված հարգերից։ Այս պարագայում 26 թվականին ունենալ 2.5 միլիոն տուրիստ զբոսաշրջիկ, արդյոք 1%-ը հերիք է գովազդային արշավի վրա ներդրում անելու։ Փաստացի, եթե մենք զբոսաշրջությունը 1 ընտանուր ընկերություն համարենք կամ 1 ընտանուր արդադրություն, լավ այսպես ասեմ, ինքը միանշանակ կլներ խոշոր հարգատումների ցանկում։ Շնորհակալություն հարցի համար։ Ես առաջարկում եմ այնուամենայնիվ գնահատել այն, որ մենք այսպես բազմակի անգամ ավելացրել ենք բյուջեն։ Իհարկե դա այն թիվը չի, որը մեր երազանքն է, այսպես ասենք, բայց պետք է նաև հաշի առնել, որ այս բյուջեն ամբողջը չի, ինչպես նշեցի, մենք նաև ունենք դոնոր կազմակերպություններից առաջին հերթին Գերմանիայի Դաշնության մեր գործընկերների, այսպես ասենք, խոշոր եւ նշանակալի աջակցությունը, որը պետք է թույլ տա, այսպես ասենք, ավելի ուժեղացնել մեր հնարավորությունները, այս նաեւ ուզում եմ ասել, որ պետք չի դիտարկել, թե այս ամբողջ բյուջեն գնալու է այս հոսքերի պահպանման, այս հոսքերի ավելացման վրա, որ հաշվենք, որ ասենք, թե մենք ավելացնելու ենք տարեկան մի քանի 100,000 զբոսաշրջիկ, եւ այս գումարը ծախսվելու է այդ մարդկանց բերելու, այդ արդեն բավական զգալի է, այսինքն մի նոր զբոսաշրջիկի Հայաստան բերելու համար մենք ծախսելու ենք 5 կամ 10 դոլար գումար, որը մարքեթինգի տեսանկյունից բավական լավ թիվ է, եւ կարելի է փորձել այդ ձևով ավելացնել հոսքերը, եւ հենց դա ենք մենք անելու։ Բայց նաեւ ուզում եմ ասել, որ այդ զբոսաշրջիկների քանակի կտրուկ ավելացումը, այսպես ասենք, կան տարբեր տիպի ստրատեգիաներ կամ բան, թե մենք ինչ ենք ուզում զբոսաշրջությունից, մենք զբոսաշրջիկների քանակի անվերջ ավելացումը չենք դիտարկում որպես լավ ճանապարհ։ Հակառակը, մեր, ինչպես նշեցի, մեր ամբողջ աշխատանքը ուղղված է միջին չեկի ավելացման, այսինքն մեր զբոսաշրջիկի պրոֆիլը փոխենք, այսպես ասենք, բյուջետային զբոսաշրջիկից դեպի ավելի միջին խավի զբոսաշրջիկ, որը պատրաստ է Հայաստանում ծախսել ոչ թե 700 կամ 850 կամ 1000, այլ 2500 դոլար իր ամեն մի այցելության ժամանակ, եւ դրա համար մենք ստեղծում ենք զբոսաշրջային ենթակառուցվածքներ, տարբեր զբոսաշրջային նոր գրավչության նպատակակետեր, որոնք պետք է թույլ տան, որ զբոսաշրջիկները ծախսեն ավելի շատ գումար։ Ի դեպ, հաջորդ տարվա զբոսաշրջային բյուջեն մենք 5 DMO-ի աջակցության բան ունենք, ծրագիր ունենք, դա Destination Management Office-ներն է, որոնք, ասենք, զբոսաշրջային ինչ-որ վայր վերցնում են և մոնետիզացնելու են, մոնետիզացնում են դրանք, ստեղծելով լրացուցիչ հավելյալ ծառայություններ և նաև խնամելով այդ միջավայրը, և հենց այդպիսի, այսպես ասենք, կանխիկացման կետերի ավելացմանը զուգընթաց, մենք կավելացնենք միջին զբոսաշրջիկից ստացվող եկամուտը։ Բնականաբար համաձայն եմ ձեր հետ, Հայաստանում պետք չի 5 միլիոն զբոսաշրջիկ